Լույս արևելքում միսիոներական միությունը ներկայացնում է Չարլզ Սպերջեն Այն ամենը, որ հայրն ինձ է տալիս, ինձ մոտ կգան Այս հայտարարությունն իր մեջ պարունակում է ընտրության մասին ուսմունքը Կան ոմանք, ում հայրը որդուն է տվել Այն իր մեջ կրում է նաև գործող կանչի մասին ուսմունքը Նրանք, ովքեր որդուն են տրված, պետք է գան և կգան նրա մոտ Որքան մեծ համառությամբ էլ նրանք ընդդիմանան, միևնույն է, խավարից դուրս են կանչվելու դեպի Աստծո զարմանահրաշ լույսը Առաջին Պետրոս 2:9 Այն սովորեցնում է մեզ հավատքի պարտադիր անհրաժեշտության մասին, քանի որ նույնիսկ նրանք, ովքեր տրված են որդուն, չեն փրկվի, եթե չգան Հիսուսին։ Նույնիսկ նրանք պետք է գան, որովհետև երկինք տանող ուրիշ ճանապարհ չկա, բացի դռնից, Քրիստոս Հիսուսից։ Եվ վերջապես, բոլոր նրանք, ում հայրը փրկչին է տալիս, պետք է գան նրան։ Հետևաբար, ոչ ոք չի կարող երկինք գնալ, մինչև չգա Քրիստոսին։ Օ ինչ զորություն և մեծություն կա այս խոսքի մեջ, կգան։ Հիսուսը չի ասում, նրանք իշխանություն ունեն գալու, կամ հնարավոր է գան, եթե կամենան, այլ կգան։ Տեր Հիսուսն իր պատգամաբերի, իր խոսքի և իր հոգու միջոցով, քաղցրությամբ և գթասրտորեն ստիպում է մարդկանց ներս մտնել, որպեսզի նրանք ուտեն իր հարսանեկան ընթրիքի սեղանից։ Եվ դա նա անում է ոչ թե որևէ կերպ բռնանալով մարդու ազատ կամքին, այլ իր շնորհքի զորությամբ։ Ես կարող եմ ազդել մեկ այլ մարդու կամքի վրա և այդուհանդերձ նրա կամքը կարող է կատարելապես ազատ մնալ, քանի որ այդ ազդեցությունն իրականանում է մարդկային մտքի օրենքներին համապատասխան։ Տեր Հիսուսը գիտի, թե ինչպես հասկացողությանն ուղղված անդիմադրելի փաստարկներով, զգացմունքները հուզող զորավոր ներգործությամբ և մարդու անհատականության ամենախոր ու ծածուկ հատվածներում գործող Սուրբ Հոգու անըմբռնելի ազդեցությամբ իրեն ենթարկի յուրաքանչյուրին, ով թեև մի ժամանակ ապստամբ էր, սակայն հիմա ուրախությամբ է հնազանդվում նրա կառավարմանը և ենթարկվում նրա ինքնիշխան սիրուն։ Բայց ինչպես է հնարավոր ճանաչել նրանց, ում Աստված ընտրել է, այս արդյունքով, որ նրանք պատրաստակամորեն և ուրախությամբ ընդունում են Քրիստոսին և գալիս են նրա պարզ և անկեղծ հավատքով, հենվելով նրա վրա որպես իրենց փրկություն և միակ ցանկություն։ Սիրելի ընթերցող, արդյոք այսպես եկել ես Հիսուսին